Տիկին Կարինե, պատմեք ձեր թթենու պատմությունը, թե ոնց եք առաջին Արցախյանից մինչ այժմ խնամում, պահում։ 90-ական թվականներին երեխաներին գյուղից հանել էինք, տեղ էին տվել, բնակվում էին, մի տարի ապրեցին այնտեղ, բայց մենք ստեղ էինք, ես ու ամուսինս, այս ծառը դեռ նոր էինք տանկել, փոքր ծառեր, փոքրիկ ծառեր, չէի ուզում, որ այդ ծառը չորանա, էլի, անընդհատ մտածում էի ոնց անեմ, որ գոնե մի երկու դույլ ջուր լցնեմ, որ չչորանա։ Գիշերը հենց կրակոցները հանդարտվում էր, տեսնում էի, որ էլ կրակոց չկա, դույլերով ջուրը լցնում էի, դե ջուր չունեինք, ընդհանրապես գյուղի ջուրը չկար, անջատված էր։ Դույլերով ջուրը վազելով պատի տակից բերում էի, լցնում էի ծառի քոքին, նորից վազելով հետ էի գնում։ Ու այդպես պահեցինք այս ծառը, հասցրինք այս աստիճանի։ Այդտենց շատ դժվարություններ ենք ունեցել, շատ։ Ես երեխաները, որ ուրիշ տեղ էին ապրում, մենք ստեղ էինք, եկատուն, որ սնունդ տանեմ, սնունդը ձեռքից դուրս եկա, մենք գոմեր ունենք էլի հողամասից ներքև, դուրս եկա, որ պիտի գնամ ավտոբուսի կանգար, կրակոցները սկսվեց, այս կողքից հարևանն էլ հետս էր, կրակոցները սկսվեց, պատկերացրու, որ մեր վրա էին կրակում, բայց չէին խփում, ըստ երևույթին վախեցնում էին, էլի, տեսել էին, որ մենք գնում ենք, մի պառավկիներ, մեկ էլ ես վեշերով, կրակում էին, պատկերացրեք, ոտքս հենց շարժում էի, փոշին հետևից ելնում էր, պուլը մտնում էր հողի մեջ, 90 թվի պատերազմին, ու այդպես մինչև հասել ենք այդ մոտակա շենքերը, պատկերացրու, որ մահը աչքներիս առաջ, տենց վազելով գնացել են։ Մեզ հետ զրույցում դուք պատմեցիք, որ ադրբեջանցիները երբեմն հայերենով են հադիմում։ Այո, ադրբեջանցիների մեծամասնությունը հայերեն գիտի և վարժ խոսում են, որովհետև մեծամասնությունը Հայաստանից գնացած երիտասարդներն են, բացի այդ էլ Նախճևանի կողմի բնակիչներ են, այս մոտակա գյուղերի էլի, դե այն ժամանակ ստեղ գյուղը այդ մոտիկ գյուղերից հայերեն լրիվ կարելի ասել գիտեին բնակիչները, մեծ մասը գիտի, հայերեն պարզ խոսում է։ Իսկ փորձում են հաղորդակցվել, կապ հաստատել, ինչ-որ բան ասել, բացի սպառնալիքները։ Ուղղակի մեծ մասամբ ասենք, եթե կարելի ասել, հաճոյախոսում են, էլի, պատահում է, որ ասենք ուշունցներ են տալի, քֆուրներ են տալիս բան, բայց դե պարզ լսվում է, որովհետև ընդամենը մի 30 մետր են հեռու մեզանից։ Ճիշտ է, ես թումբը կա, բայց թմբի հետևն են, ընդամենը մի 30 մետր հեռու։ Ու շատ հարմար բարձունքի վրա։ Դե իրանց բարձունքները այն ժամանակ 90-ական թվականներին մերոնք, որ այդ դիրքերը լրի վերցրին թուրքերի ձեռքից, այդ մի մասը մնաց թուրքերի ձեռքը, չկարողացան։ Ըստ երևույթին ռուսական բանակը թույլ չտվեց, որտեղ այդ ժամանակ ռուսական բանակը կանգնած էր, թույլ չտվեցին ու այդպես մնաց թուրքերի ձեռքը, ու դրանով էլ արդիկ հիմա դիրքավորվել են, տեղավորվել են ու հային էլ նեղություն են տալիս, հայ ազգին նեղություն են տալիս։ Տիկին Կարինե, գյուղում բնակչության մեծ ամասնությունը ինչպես է իր ապրոստը հոգում։ Ես գյուղի հիմնական ու մեզ գյուղի մեծ ամասնությունը անասնապահությամբ, հողագործությամբ, էտա, հող են մշակում, մեկ էլ անասուն են պահում, խոշոր եղջերավոր հիմնականում, մի 3-4 ընտանի գեզդիներ կան, որ ոչխար են պահում, մնացածը բոլոր խոշոր անասուն, անձամբ մենք անասուններով միջոցով ենք ապրում։ Իսկ ջրի հետ կապված խնդիրներ ունենում եք, թե ոռոգման ջրով ապահովված։ Ոռոգման ջրի հարցն ա մի քիչ լուրջ, գյուղը արտիզյան ունի, բայց դա չի բավարարում, շատ քիչ կարելի ասել, տեսնում եք վիճակը հողամասի, չենք հասցնում, ասենք մի օրվա մեջ ջրենք ամբողջ հողամասը, ստիպված 2 օրում, 3 օրում նոր ջրում ենք, այդ էլ դե բույսը մի օր, 2 օր արդեն ջրից խեղճանում է ու չորանում է ամեն ինչ։ Գյուղի հարցը մենակ այդ ոռոգման ջրի հարցն ա, որ ժողովուրդը մեծամասնությունը կարելի ասել չի օգտվում արտիզյանից, մի քանի բնակիչ են օգտվում, այն էլ ոչ բոլորն են հասցնում հողերը մշակին։